Դեկտեմբերի 25-ից քամու հետևանքների վերացման նպատակով հատկացված գումարները հասնում են հասցեատերերին, մոլորակն ամփոփում է հանձնաժողովի աշխատանքը։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության ու բարեկարգման բաժնում էլ հաշվում են 2016-ի ծախսերը, գալիք տարում մարզկենտրոնում կավելանա աղբարքների թիվը։ Օրվա համայնքը Պետրովկա այն բացառիկ գյուղերից է, որտեղ խնդիրները քիչ են եւ տոնական միջոցառում օրանում։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, սամոլորակի հիմնական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես դեկտեմբերի 25-ից քամու հետևանքների վերացման նպատակով հատկացված գումարները հասնում են հասցեատերերին, մոլորակն ամփոփում է հանձնաժողովի աշխատանքը։ Իրավիճակն ուսումնասիրել է Հերմինե Յավերյանը։ Հերացու 12 կոտորակ 1 հասեի բնակչուհի Կարինե Հովասոփյանը նոյեմբերի 12-ի ուժեղ քամիների ավերիչ հետևանքները իր տան վրա հայտնաբերել էր նույն օրը երեկոյան աշխատանքից վերադառնալիս։ Կնոջ խոսքով մոտ 15 թիթեղ պոկվելով տանիքից գետնին փշրվել էր, վնասվել էր ջրատարը, խոհանոցի տանիքը։ Աշխատանքից վերադարձա, տեսա բակում լրիվ շիֆրերը թափված են, կոտրված թափված են, ու տանիքը դեմից լրիվ բաց էր։ Կուխնյայի հատվածները եղել էս դեմը, այսինքն տանիքի կեսի չափով ոնց որ շիֆրերը թափվել էր։ Տիկին Կարինեի բնակարանը, սակայն, միակը ու բարեբախտաբար ամենից տուժածը չէր մեր այցելածների թվում։ Ինչ է պետք համու պատճառած վնասները վերացնելու համար կառավարության կողմից հատկացվել էր 29.481.000 դրամ համայնքապատկան կառույցների եւ եւս 45.927.000 դրամ բազմաբնակարան շենքերի ու առանձնատների տանիքների համար։ Իսկ քամիների հաջորդ օրն արդեն քաղաքապետարանի համատիրությունների եւ բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարի գլխավորությամբ ձևավորվել էր հանձնաժողով իրավիճակի գնահատման, հետո նաեւ հատկացված գումարի բաշխման համար։ Պայմանավորվել ենք համատրության հետ, որ մի շերտ ամբողջությամբ ավարտվի, իսկ այն արդեն հանած թիթեղները թիկուս պահեստավորեն, որպեսզի հետագա վնասները կատարեն։ Այսինքն ստուգումները պիտի կատարվի հիմնականում, թե ինչքան դրամ ենք տվել և դրա դիմաց ինչ է կատարվել։ Հանձնաժողովի նորերը անց քաղաքապետի առաջարկով միացավ ավականույի 3 անդամ։ Ուսումնասիրություններն անցկացվեցին համատիրությունների եւ անհատ քաղաքացիների ներկայացրած դիմումների եւ գից փաստաթղթերի համաձայն։ Վանաձորի համայնքապետը բազմամարիտներով նշել էր, որ գործընթացը խստագույնս վերահսկվելու է գումարները նպատակային օգտագործելու համար, շեշտը դնելով առավել թիրախային ու սոցիալապես անապահով ընտանիքներին աջակցություն տրամադրելու վրա։ Այլևս դիմումներ գրելու կարիք չկա, որովհետեւ գումարը արդեն սպառված է։ Այսինքն ինչքան որ մեզ դիմել են, 100-ից ավել դիմել էին, մեր ուսումնասիրության արդյունքում 80-ին մոտ առանձնատների բնակիչներ կստանան դրամական փոխհատուցում, կա որ հենց այնպես գրել են, եթե հնարավոր լինի ինչ-որ դրամ ստանան, 80-ին մոտ կստանան, իսկ մնացածներն արդեն ուշացել են։ Աջակցություն ստանալու ակնկալիքով քաղաքապետարան դիմել էր 100-ից ավելի ընտանիք, մոտ 2 տասնյակն էլ հանձնաժողովի աշխատանքների ընթացքում էր խնդիր բարձրացրել։ Նրանց եւ 86 առանձնատների բնակիչների հատկացվել է գումար ոչ միայն թիթեղների համար, այլ նաեւ դրանց տեղադրման, նշեց Գրիշա Պարավյանը։ Տրամադրվել է 1791 ազբոշիֆր, ազբոհերձակարեր գնելու գումարներ առանձնատներին եւ տեղադրելու։ Փոխհաղորդակապետ Նորիկ Սարդարյանի խոսքով կոմունալ ոլորտի բոլոր խնդիրները վերացվել են, թեքված կամ ընկած էլեկտրասյուները կանգնեցվել են, մալուխները փոխվել։ Ընկածություններ կային, թեքվածություններ կային, բոլորը վերված են նորմալ տեսքի, բաները, մալուխները փոխված են, լամպերից մի քանիսն է մնացել ընդամենը։ Հիմնականում գործերն ավարտական փուլում են։ Համատիրությունների հիմնական մասը պահանջվող նորոգումները կատարել է վաղուց, սակայն դեռևս կան առանձնատների ու տնակների այնպիսի բնակիչներ, ովքեր կամ գումարի բացակայության կամ էլ տանիքի առատյան պատճառով քայլեր չեն ձեռնարկում։ Խոսելով գումարային մասից, նշենք, որ մինչ բյուջետային տարվա ավարտը, այն է 2015 թվականի դեկտեմբերի 25-ը, կամ ուստուժած բոլոր քաղաքացիների փոխհատուցման համար նախատեսված գումարը փոխանցվել է վերջիններիս հաշվե համարներին։ Մեր բնակիչները ստանում են առանձնատան բնակվող մեր վանաձորցիները ստանում են այդ գումարը և կոչ եմ անում անպայման տանիքի վրա, տանիքի նորոգման համար օգտագործեն այդ գումարները։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Արեն Աղավելյան, մոլորակ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության ու բարեկարգման բաժնում էլ հաշվում են 2016-ի ծախսերը, գալիք տարում մարզկենտրոնում կավելանա աղբարքների թիվը։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորում դեկտեմբերի 3-ի առաջյան հետևանքները միջև օրս մնացել են։ Փողոցներում ու մայթերում դեռ սառույցներ կան։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետ Լիովա Մելիքյանը նշում է, որ քաղաքում ամեն օր մաքրման աշխատանքներ են իրականացվում։ Փողոցները աղատրվում, երբ որ մինուս 5-ից ավելա լինեմ, նույնիսկ աղա չի աշխատում։ Ու մաքրման աշխատանքներ ամսի 3-ից մինչև առ այսօր կարելի ասել
ամեն օր աշխատանքներ արվելա եւ մակրվելա եւ աղադրումա կատարվել ու երեք գիրագրով էլի աղադրում են կատարել Երևանյան փողոցում։ Ինչ վերաբերվում է քաղաքի մաքրության, ապա ի տարբերություն մյուս տարիներին 2016 թվականին պլանավորվում է քաղաքում տեղադրել եւ մեծ եւ փոքր աղբարկղեր։ Դրանց տեղադրման համար 2016 թվականի բյուջեից նախատեսվում է մոտ 6.5 միլիոն դրամ։ Աղբոմաններ եւ փոքր աղբոմաններ 16 թվականին էլի կավելացվի քաղաքում կտեղադրվի։ Լևոն Մելիքյանը նշեց նաև, որ 2015 թվականի ընթացքում քաղաքն ախտոտելու համար արձանագրվել է ընդամենը 4 ստուգանք, իսկ 2016 թվականից բոլոր քաղաքացիները, ովքեր աղբը կնետեն ոչ սահմանված վայրում, ֆիզիկական անձին կտուգանվեն 20,000-ից 30,000 դրամով, իսկ պաշտոնատար անձին 20,000-ից 100,000 դրամի չափով։ Մեկ տարվա ընթացքում խախտումը կրկին անգամ կատարելու դեպքում համապատասխանաբար 30,000-ից 50,000 դրամի չափով, պաշտոնատար անձանց դեպքում 100,000-ից 200,000 դրամի չափով։ Իսկ ահա քաղաքի ասֆալտապատման համար 2016 թվականի բյուջեից նախատեսվել է 10 միլիոն դրամ։ Քաղաքի լուսավորության համար պատրաստվում են նոր լույսեր։ Հիմնականում կենտրոնական փողոցներ, որտեղ որ տրանսպորտը աշխատեմ, որտեղ որ երթուղային տաքսիներն աշխատեմ, պլյուս եթե գումարը կբավարարի մնացած փողոցները։ Ուզում ենք նոր տիպի լույսերով լուսավորենք, ունենք դիմումներ քաղաքացիներից, որ մեր մոտ դրված է արդեն նախաշիններ պատվիրել, որպեսզի մրցույթ կայանա եւ կարունը փողոցները վերականգնեն լուսավորությունը։ Քաղաքում վերջացել են ծառերի ետման, ինչպես նաև ուժեղ քամու հետևանքով վնասված ծառերի վնասազերծման աշխատանքները։ Լևա Մելիքյանը նշեց, որ եթե քաղաքում կան վնասված ծառեր, որոնք վտանգ են ներկայացնում, քաղաքացիները կարող են դիմել Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժին կամ զանգահարել 0322 403 97 հեռախոսահամարով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Պետրովկա, սա այն բացառիկ գյուղերից է, որտեղ խնդիրները քիչ են։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Պետրովկա համայնքում խնդիրներ չկան, վստահաբար նշեց համայնքի ղեկավարը, միայն գազաֆիկացման աշխատանքներն են անավարտ մնացել, սակայն խնդիրը լուծելի է։ Համայնքապետի հետ հարցազրույցը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Այսինքն համայնքում ոչ մի խնդիր չկա։ Լավ, դուք վստահաբար, որպես համայնքի ղեկավար կարող եք ասել, որ ձեր համայնքը չունի որևէ խնդիր, բացի գազի մասնակի խնդրից։ Այո։ Պետրովկա գյուղը գտնվում է Հայաստանի հյուսիսում, Տաշիրի տարածաշրջանում։ Հեռավորությունը մարզ կենտրոնից 60 կիլոմետր է, Վրաստանի սահմանից հեռավորությունը 3 կիլոմետր է։ Գտնվում է Հայաստան-Վրաստան միջպետական մայրուղից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Բարձրությունը ծովի մակարդակից 1570 մետր։ Կլիման բարեխառն է, ձմեռը երկարատև և սրտաշունչ, ամառը զով։ Համայնքն ունի 50 տնտեսություն և 200 բնակիչ։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Մարզում նախատոնական միջոցառումները շարունակվում են, հերթականը օրանում էր։ Վանաձորի Օրան Գրիգորյան կենտրոնում տարեմուտի միջոցառում է։ Օրանցիները նախքան Մանորյա միջոցառման անցնելը անդրադարձել էին հաշմանդամություն ունեցող երեխաների խնդիրներին։ Օրը սկսվեց այն բարեգործությամբ, որը ամեն տարի Սերժ Թանկյանը անում է Վանաձորի 70 ընտանիքներին, որոնք բնակվում են Դոմիկներում։ Եվ հետո մենք ունեինք ներկայացում, որը ներառական ներկայացում էր և վերաբերում էր հաշմանդամություն ունեցող երեխաների ներառման խնդիրներին։ Միջոցառմանը ներկա են նաև տարբեր երկրների ժամանած կամավորներ, ովքեր նույնպես նվերներ էին բերել երեխաներին։ Փոքրիկ օրանցիներին մոտ 2 ամիս պարային շարժումներ սովորեցել է մարգարիտներ պարային համույթի պարուսուց Անահիտ Կիրակոսյանը։ Օրան Գրիգորյան կենտրոնի տնօրեն Մարիամ Մանուչարյանը նշեց նաև, որ միջոցառումների հիմքը դրված է եղել բարության, համերաշխության և ընկերության վրա։ Այսքանը սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։Լավագույն և որակյալ համակարգիչները լյուքս մասնագիտացված խանութ սրահում։
Ամանորյա զեղչեր և նվերներ, աննախադեպ ակցիաներ լյուքս մասնագիտացված խանութսրահում, շնորհավոր ամանոշ և սուրբ ծնունդ։ Լուսատու, լամպերի և ջահերի հարուստ աշխար, որոնք առանձնանում են իրենց նրբաճաշակությամբ և դիզայնով։ Լուսատու, այստեղ դուք կգտնեք տարբեր ինտերիերներին համապատասխան լամպեր և ջահեր։ Լուսատու, ստեղծեք ձեր ուրույն ինտերիերը մեր առանձնահատուկ ջահերով։ Լուսատու, բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում դեկտեմբերի 29-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 8 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների՝ Դաշիրում գիշերային ժամերին սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը կբարձրանա մինչև 7 աստիճան։ Ալավերդիում կանխատեսվում է 2-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերային ժամերին սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է 1-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերային ժամերին կդիտվի 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն և մայրաքաղաքում 4 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքում դեկտեմբերի 29-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ 33-օյան ժամերին 31-ից հունվարի 2-ին սպասվում է ձյուն, առանձին հատվածներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն ճանապարհներին մերկասառույց։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Առանձին հատվածներում քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Սկանդինավիայի շրջաններից միջերկրական ծով ներթափանցող արկտիկական օդային հոսանքները պատճառ կդառնան հզոր ցիկլոնի առաջացման։ Նրա ներթափանցումը հանրապետության տարածք կանխատեսվում է դեկտեմբերի 30-ի ուշ երեկոյան ժամերից։ Դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 2-ը ամբողջ Կովկասը գտնվում է այդ ցիկլոնի ազդեցության գոտում։ Սպասվում է ձյան առատ տեղումներ։ Դեկտեմբերի 31-ից հանրապետություն կներթափանցեն արկտիկական հոսանքների ինչի արդյունքում հատկապես ցերեկային ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Եթե մինչև դեկտեմբերի 30-ը Երևանում կանխատեսվում էր ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, ապա դեկտեմբերի 31-ից և հունվարի 1-ից ցերեկային ջերմաստիճանը չի բարձրանա 2 աստիճան ցրտից։ Հունվարի 1-ից հետո հանրապետության ամբողջ տարածքում կանխատեսվում է 8-ի ջերմաստիճանի լուրջ նվազում, այնպես որ նոր տարին Հայաստանը կդիմավորի խիտ ձմռան պայմաններում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Հաճելի աշխատանքային շաբաթ եմ ձեզ մաղթում, ցտեսություն։